Պատրաստում ենք ամենահեշտ և արագ պատրաստվող պունջոզի աղցանը։ Առաջին հերթին մեր լապշան թրջում ենք եռման ջրով, թողնում ենք մի քանի րոպե, որպեսզի դառնա փափուկ և պատրաստ լինի հաջորդ քայլին։ Մնացած բաղադրիչները արդեն նախապես պատրաստել եմ, հիմա մնում է միայն ամեն ինչ միացնել իրար և աղցանը պատրաստ է։ Ավելացնում ենք նաև սոյայի սոուսը, քացախը և համեմունքները։ Համեմունքներից ավելացնում ենք սև պղպեղ, աղ և վիցինը։ Իսկ վերջում ավելացնում ենք մեր սիրելի քունջութը և պատրաստ է մեր անչափ համեղ ֆունչոզան։ Իսկ ավելի հեշտ բաղադրատոմսերի համար հետևիր իմ էջին։